դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Շնորհակալ եմ պարոն Մարգարյան, որ համաձայնեցիք հեռավար զրույցի։ Տարվա մեր առաջին զրույցն է, մի քանի հարցեր ունենք, մասնավորապես այսպես շատ գլոբալ իրադարձություններ են տեղի ունենում։ Երևի թե սկսենք վերջից, ինչպես ասում են։ Ղազախստանում արդեն Տոկաևը հրամայել է, որպեսզի առանց նախազգուշացման կրակ բացվի ժողովրդի վրա։ Դուք հետևում եք վստահ եմ, բոլորս հետևում ենք, թե ինչ է այնտեղ տեղի ունենում։ Հայաստանից 100 խաղաղապահ է մեկնել Ղազախստան։ Խնդրեմ այս կոնտեքստում ձեր դիտարկումները համեցեք։ Շնորհակալություն, որ ժամը տրամադրեցիք ինձ։ Բնականաբար, ինչպես բոլորը հետևել եմ ես նաև այդ իրադարձությանը, բայց գիտեք, հիմա մի քիչ մեր տեղեկությունները էության մասին իրականության մեջ ինչ է տեղի ունենում Ղազախստանում, գուցե չկարողանանք այդքան ճիշտ գնահատական տալ, տարբեր հակասություններ կա, այսինքն եթե դատում ենք այն տեղեկություններից, որոնք տարածված են մեր տեղեկատվական դաշտում, սկսած ահաբեկիչներից ներկայությունից Ղազախստանում մինչև ասենք այդպես ժողովրդային ընդվզում բռնապետության դեմ, եւ մինչև հնարավոր չլինի այդպես հստակ գնահատական տալ, թե այդ շարժումը հեղափոխություն է, այդպես ասած ահաբեկչական գործողություններ են իշխանությունների դեմ, գուցե չկարելի չլինի հստակ ասել, թե ինչ է տեղի ունենում, բայց ես կարծում եմ էականը դա չի, թե ինչ է տեղի ունենում Ղազախստանում, էականը մեր ներգրավվածությունն է մեր կամքից անկախ այդ իրադարձություններին, որը տեղի ունեցավ վերջին օրերին, այդպես դուք նշեցիք 100 զինվորականների մասնակցությամբ ՀԱՊԿ-ի խաղաղապահ ուժերի, այդպես ասած, միավորի շրջագծում։ Ես կարծում եմ դա կարևոր թեման է, որի հիմա պետք է անդրադառնանք, անկախ նրանից թե Ղազախստանում էությունը ինչպես է եղել։ Այդ որոշում, որ տրվեց Նիկոլ Փաշինյանի կողմից մեզ ներգրավելու այդ գործողությունների մեջ եւ դրա հետևանքները եւ ավելի շուտ դրա պատճառները, թե ինչու Նիկոլ Փաշինյանը նման մեկ քայլի դիմեց։ Երեք մենք արդեն տարածվեց ավելի շուտ առաջին օրը լուրերի տաղավարից Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարում է, որ Հայաստանը ցույց տվեց ՀԱՊԿ-ին, թե ինչպես պետք է կիրառել իր մեխանիզմները եւ հույս հայտնեց, որ Հայաստանում նմանատիպ իրողություն ստեղծվելու դեպքում ՀԱՊԿ կգործի։ Սա ինչ է ձեզ, ինչպիսի հայտարարություն է։ Առաջին հայացքից դա ես էլ էի գրել այդ մասին, որ հիմնականում Նիկոլ Փաշինյանը ըստ երևույթին այնպես է թվում, որ հիմք է ստեղծում, նախընթաց է ստեղծում, որ եթե ապագայում նմանօրինակ ճգնաժամ Հայաստանում ստեղծվեց, այսինքն ինչ որ ժողովրդային պորտկում եղավ, ընդվզում եղավ, ունենա բավարար հիմքեր դիմելու ՀԱՊԿ-ին եւ ընդհանրապես հետո այդպես ասած ՀԱՊԿ հնարավորություն չունենա մերժելու եւ նրանց օգնության միջոցով կարողանա զսպել, ասենք, ներքին ընդվզումը Հայաստանում։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը թեև նման միտում հնարավոր է որ ունի, բայց կրկին սխալվել իր հաշվարկումների մեջ, այնուամենայնիվ այնպես չի, որ մեխանիզմը եթե հիմա գործել է, ասենք Ղազախստանի դեպքում, վաղը եթե Հայաստանում կամ որևէ այլ հանրապետության մեջ նման մեկ ընդվզում տեղի ունենա, նմանատիպ այսպես ասած հակազդեցություն նույնությամբ կրկնվելու է ՀԱՊԿ-ի կողմից եւ նույնը տեղի ունենալու ուրեմն այդ երկրի կամ ասենք Հայաստանի դեպքում։ Գիտեք, այդ որոշումը, որ Նիկոլ Փաշինյանը տվեց, մի քիչ տարօրինակ էր։ Հիմա եթե թույլ տաք, ես մի քանի րոպեով այդ թեմային անդրադառնամ, թե ինչու է մի քիչ տարօրինակ։ Ես այսօր էլ գրել էի Facebook-ում եւ կարծում եմ պետք է թեմային շատ անվենք, հաճախ խոսում ենք այդ քայլի մասին, բայց մի շատ կարեւոր իրադարձություն կամ իրականություն անտեսվել է մեր դաշտում, թե ինչու Նիկոլ Փաշինյանը հայտարարեց ընդհանրապես այդ որոշման մասին, որ ՀԱՊԿ մասնակցում է։ Եթե հիշեք, ուրեմն 2 ժամվա տարբերությամբ ամեն ինչը տեղի ունեցավ, գիշերվա ժամը 11-ից քառորդ 11 գրառում եղավ իր Facebook-յան էջում, որ դիմում է ստացվել Տուկաևից, որ ՀԱՊԿ միջամտություն կատարի Ղազախստանի ներքին հարցերում, իսկ ուղիղ 2 ժամ անց, մոտավորապես հունվարի 6-ի առավոտյան ժամը 1-ից 15 րոպե անց, ես Facebook-ի էջի լուրը որ տեղադրել է այդպես է, հայտարարեց, որ որոշում են կայացրել, որպեսզի գնանք եւ մասնակցենք եւ ստորագրել էր ՀԱՊԿ նախագահ ուրեմն Նիկոլ Փաշինյան, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Գիտեք, նման կառույցների մեջ ընդհանրապես նման հայտարարություններ տարածվում է գլխավոր քարտուղարի կողմից կամ քարտուղարության կողմից։ Քարտուղարության պարտականությունը հենց նման հայտարարություններ տարածելն, այսինքն եթե ինչ-որ հավաքական որոշում է կայացվում որևէ միջազգային նման կառույցում, դա ոչ թե հերթական նախագահն է հայտարարում, ասենք տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետության ղեկավարը կամ որևէ մեկը,
այլ քարտուղարությունը։ Ինչու այս անգամ Նիկոլ Փաշինյանը դա այրեց, ասենք ինչու հայտարարությունը եղավ ոչ թե ասենք Ստանիսլավ Զասի կողմից մամուլի ինչ-որ հաղորդագրության միջոցով կամ ասուլիսի ընթացքում, այլ հերթական նախագահի կողմից, որ ընդհանրում է 2-3 օր առաջ էր նախագահությունը ստանձնել եւ նա այդպես ասած այդ պարտականությունը իր վրա վերցրեց, որ այդ գործը կատարի եւ նման հայտարարություն տեղադրի իր Facebook-յան էջում։ Իդեպ Facebook-յան էջում այդ ձևաչափով տրված, եթե նայեք ուրեմն կառավարության կայքում, վարչապետի կայքում մի փոքր ձևակերպումները այլ կերպ, այսինքն ստորագրությունը այնտեղ չկա, լուրի ձևով է մշակված։ Երկու մեկնաբանություն կարելի է ունեմ այդ հարցի կապակցությամբ, կամ Նիկոլ Փաշինյանը ինքը իր ցանկությամբ է իր վրա վերցել այդ պարտականությունը, կամ այդ պարտականությունն իր վրա միտումնավոր դրվել է, այսինքն ինքը չի կարողացել որևէ կերպով դրան դեմ գնալ։ Դժվար կարելի հավատալ, որ Նիկոլ Փաշինյանը չհասկանար, որ նման մեկ հայտարարություն կատարելով ինչպիսի բողոքի ալիք է ծավալվելու, այսպես ասած, սոցցանցերում կամ հասարակության մեջ իր դեմ, հատկապես ոչ միայն ընդդիմության, այլ նաև հենց իր աջակիցների կողմից, քանի որ ինքը զորույշ է գործարկում մեկ այլ երկիր, որտեղ պետք է այսպես ասած մի-որ բռնապետի կամ ժողովրդային ընդվզում, որ այսպես ասած երկրի բռնապետի հռչակ ունեցող անձնավորության դեմ ճնշման ենթարկի։ Շատ պարզ է, որ ինքը գիտեր, որ դա բողոքի ալիք է բարձրացնելու Հայաստանում, հետո ինչու նման քայլի գնաց, այդ հարցի պատասխանը մենք պիտի փորձենք ունենալ եւ գտնել, ինչը մեզ համար շատ կարծում եմ հստակեցնի խնդիրը ինչպես է։ Երկու պատասխան կարող ունենալ Նիկոլ Փաշինյանի այդ արածը։ Առաջինը է, որ ինքը իմացել է եւ իր կամքով է գնացել, այսինքն ասել է թողեք ես հայտարարեմ, նպատակ ունենալով հենց այն ինչ որ անվտանգության խորհրդի քարտուղարը Հայաստանին 3 հայտարարեց։ Այսինքն այնպիսի տպավորություն ստեղծել, որ ՀԱՊԿ մինչև հիմա անգործունյա մի կառույց էր, ու հիմա քանի որ ինքը նախագահությունը ստանձնել է, հետապապես այս մեխանիզմը սկսել է աշխատել եւ տեսեք, ահա այս մի քանի օր որ ես գնացել եմ ՀԱՊԿ-ի նախագահությունը ստանձնել եմ, արդեն մեխանիզմը աշխատեցրեցինք եւ այդտեղ էլ այսպես ասած կարգի բերեցինք։ Ինչը չափազանց ծիծաղ էր եւ որտեղ բոլորս էլ գիտենք, միջև ասենք Ռուսաստանի համաձայնությունը չլիներ, Նիկոլ Հովոջը, Նիկոլի շատ ավելի ուժեղը չէր կարողանա այդ մեխանիզմը տեղից շարժել, այդ անիվը մտտեսնել։ Նաեւ չի բացառվում հենց այն, որ անվտանգության խորհրդի քարտուղարն էլ խոստովանեց, ինչ որ այդպես ասած սպառնալիքի ազդակ ուղարկել ընդդիմության, որ եթե փորձեք ինչ որ ընդվզումներ առաջացնել, մենք ունենք նախընթաց արդեն ստեղծել, որ ՀԱՊԿ գա եւ միջամտություն կատարի, ինչը նույնպես ես կարծում եմ սխալ հաշվարկ է քիչ առաջ ասեցի։ Ես հակված եմ մեկ այլ տարբերակի, այն որ Նիկոլ Փաշինյանը կանգնել է պարտավորված այդ հայտարարությունը անելու դիմաց, եւ ինչպես այսօր էլ ես գրել էի Facebook-ում, մի կերպով կարծես թե այդպես ասած իրենից վրեժ լուծվեց։ Եթե հիշեք մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանը մի քանի շաբաթ առաջ մասնակցեց հակառուսական մեկ խորհրդաժողովի Վաշինգտոնում, 3 րոպանոց ելույթ ունեցավ ժողովրդավարության կապակցությամբ։ Հիմա ամենածիծաղելին նա որ նույն մարդը որ մի քանի շաբաթ առաջ ժողովրդավարության մասին էր խոսում, հիմա ինքը գնում է մեկ այլ տեղ, այսպես ասած, բռնություններ գործադրելու, բռնապետի պաշտպանելու։ Եվ ես ասում եմ, իրեն կանգնեցրեցին մեկ վիճակի մեջ, որ ինքը իր ձեռքով իրեն դրեց ծիծաղելի իրավիճակի մեջ եւ մի տեսակ կարծես պատժեցին իրեն իր արարքի համար։ Ես հակված եմ այս երկրորդ տարբերակին ավելի շատ։ Ռուսաստանը պատժեց։ Չարադարձաներություն։ Ռուսաստանը պատժեց, եթե ավելի կոնկրետ։ Այո, ես կարծում եմ, այո, պատժեցին եւ ի վերջո ոչ միայն հատկապես այդ վերջին քայլի համար, այլ ամբողջ այս 3 տարվա գործընթացների համար հերթաբար, այսպես ասած, ի պատասխանն է տալիս հիմա Նիկոլ Փաշինյանը, հիշում եք, մինչև 2 տարի առաջ ինքը բռնապետների դեմ այսպես հեղափոխություն անող էր ձևանում, իսկ հիմա ինքը արդեն պարզապես մտել է այդ ակումբը եւ կանգնում է այդ բռնապետների կողքին, այսպես ասած, միջինասիական այդ հանրապետությունների ղեկավարների եւ ինքը դառնում է նրանցից մեկը եւ նրանց պաշտպանողներից մեկը, այսինքն նրան արդեն իսկ վերածեցին նման մեկ ազդակի եւ նաեւ չեմ բացառում, որ հիմա արդեն միջազգային նրա վարկանիշն են հիմա արդեն սկսեց անկում ապրել, քանի որ հիմա ոչ միայն այդպես ասած Ռուսաստան արդեն գիտի թե ում հետ գործ ունի, արդեն արևմուտքն էլ է սկսում իրանից երես տեկել այս հարարքից հետո եւ մի տեսակ կարծես Նիկոլ Փաշինյանի միջազգային վարկանիշն էլ սկսվեց այսպես ինչպես նախագահ Քոչարյանն ասում, քոքից սկսեց կամաց մաշվել։ Տեսեք, ըստ էության ձեր վերջին զրույցներից մեկում դուք ասացիք, որ այս կերպ Փաշինյանը ակնարկյանը, որ ՀԱՊ զորքը կգա նաև հայ ցուցարարների դեմ։ Եվ հիմա էր ձեր խոսքում ասացիք, որ այս տարբերակներ կա։ Եվ հիշեցրեցիք, այսպես զուգահեռներ անցկացրեցիք
ժողովրդավարությունից խոսող մարդը կարծես հոդս ցնցեցրեց իր տասնամյակներով քաղաքական կապիտալը, որ ինքը փորձում էր հավաքել, ժողովուրդն է տերը իր երկրի եւ ահա այսօր շատերը զուգահեռներ են տանում մարտի 1-ի հետ, ասում են թե ինչ կեղծ գործով էր դատում Յուրի Խաչատուրովին եւ հիմա ինչ է անում նույն Նիկոլ Փաշինյանը։ Դուք տեսնում եք այստեղ զուգահեռներ։ Բնական է այդ զուգահեռները գոյություն ունի։ Այո, Նիկոլ Փաշինյանը ոչ մի անգամ էլ ժողովրդավարության կողմնակից չէ, նման հավակնություն միայն ունեցել է եւ փորձել իրեն այդպես ձևացնել, բայց ինքն էլ միշտ բռնության կողմնակից է եղել, բռնության իշխանության տիրանալու կողմնակից է եղել։ Բոլորս հիշում ենք մարտի 1-ի գիշերը ինչպես էր կոչանում գնացեք ոստիկանների ձեռքից վահանները, զենքերը խլեք եւ ինքը այսպես ասած հոգիս փառավորվում է, երբ նման բաներ եմ տեսնում։ Արդեն պարզ է 2008 թվականին մարտի 1-ին էր ինքը ժողովրդավարության պաշտպան չեղել, փակայն փորձել էր Իրանից այդպիսի կերպար ստեղծել, իսկ այդ ստեղծած կերպարն էլ հիմա արդեն իսկ բարի իսկական իմաստով այլևս գոյություն չունի, մարդ որ մարտի 1-ին ինքը այսպես ասած նման գործեր էր կատարում, նման միջոցներով փորձում էր իշխանությանը տիրանալ, հիմա գնում է մեկ այլ երկրում նույն միջոցով իշխանության ձգտող մարդկանց փորձում է ճնշման ենթարկել, իհարկե ինչպես միշտ արդեն իր համար արդարացումներ գտնում է ահաբեկչություն, արտաքին միջամտություն, ինչը անիմաստ է թվում, իսկական չափազանց ծիծաղելի պատճառաբանություններ են մեկ այլ երկրում միջամտություն կատարելու համար։ Գիտեք, Ղազախստանում այնինչ տեղի ունենանում նման է այն հարևանի տան մեջ պատահած մեկ կռվի, որի միջամտելը անիմաստ եւ անխոհեմություն կլինի, քանի որ դա կարող է վերջին հաշվով այդ երկրում վաղ խաղաղություն է հաստատվելու, մեկը գալու է իշխանության, մեկը գնալու է եւ այն մարդիկ, ովքեր միջամտել են դրան, հայտնվելու են հնարավոր է որ վատ կացության մեջ իրենց միջամտության պատճառով։ Տեսեք, քանի որ դուք էլ մեր Սփյուռքահայ հայրենակիցն եք, շատերը պնդում են, որ հիմա էլ այսպես վտանգված է նաև Ղազախստանում հայ համայնքի այսպես անվտանգությունը եւ մեդիափորձագետ Տիգրան Քոչարյանն էր օրերս գրել, որ հարյուրավոր ադրբեջանցիներ անգամ հայերի աննազգանունով կեղծ օգտահաշիվներ են բացում եւ այսպես ավելի Ղազախ ժողովրդին տրամադրում իրենց դեմ, իսկ հաշվի առնելով, որ Ղազախստանում այսպես ինտերնետը կաթվածահար է, այսինքն այն փոքր տեղեկություններն էլ որ ստանան, ստացվում է տպավորություն, որ Ղազախստանի հայ համայնքը դուրս է եկել Ղազախ ժողովրդի դեմ եւ կարող են ղազախները հաշվեհարդար տեսնել մեր հայրենակիցների հետ եւ տելեգրամյան ալիքներն էլ ղազախական նշում է, որ գրում են, որ այո, արդեն այսպես ատամները սրած են Ղազախ ժողովուրդը հայ համայնքի նկատմամբ։ Ձեր կարծիքը այս մասով։ Շատ պարզ է, որ նման հակազդեցություն ցուցաբերվելու է։ Վերջին հաշվով այնպես չէ, որ ասենք, եթե փոքր մեկ բողոքի ալիք լիներ, որ հնարավոր լիներ դա հանգցնել, բնականաբար Ղազախստանի իշխանությունները իրեն կանեին։ Ես կարծում եմ դրա ծավալը չափազանց մեծ է եւ արմատներ ունի հասարակության մեջ եւ շատ բնական է նման մեկ ընդվզման ճնշելը կարող է վատ արձագանք ունենալ այդ ճնշման հեղինակների կապակցությամբ, որոնցից մեկը հիմա դառնում է պարզապես Հայաստանը եւ բնականաբար Հայաստանի քաղաքացիները, ովքեր գտնվում են Ղազախստանում, վաղ հնարավոր է հայտնվեն նույն ասած թիրախի մեջ։ Ես իդեպ ուրեմն չեմ սխալվում Արա Սահակյանը, ուրեմն Հայաստանի նախկին դեսպանը Ղազախստանում հետարքիր հարցազրույց էր արել զուգահեռ էր անցկացրել ուրեմն Պրահայում ժամանակին Խորհրդային Միության միջամտության հետ, երբ ասենք այդ տանկերի հրամանատարը Մարշալ Բաբաջանյանը, եթե չեմ սխալվում անունը տվել էր, մուտք են գործում Պրահա, մինչև այսօր էլ դեռ վատ ձևով է հիշվում այդ անունը որպես հայ, ով ղեկավարել է այսինքն այդ տանկերի գումարտակ, ով մտել է Պրահա, ասենք 60-ական թվականների։ Նույնը հնարավոր է նաև մեզ հետ կատարվի, այսինքն շատ պարզ է, որ դա մնալու է հիշողության մեջ, որ ինչ որ օր նաև ՀԱՊԿ-ի ուժեր են եկել ճնշելու ժողովրդին, գուցե այդտեղ եթե սպանություններ լինել մասնակից են եղել ժողովրդի բռնաճնշմանը եւ շատ պարզ է որ այդ ՀԱՊԿ-ի ուժերի մեջ եղել են նաեւ հայեր եւ անիմաստ են ընդհանրապես խառնվել մեկ խնդրի մեջ, որին դու կարող ես ի սկզբանե չխառնվել։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այնպես չի եղել, հիմա թեև ես ասացի, որ իրեն պարտադրել են այդ հայտարարությունը կատարել, բայց մասնակցության կապակցությամբ որիսը պարտադրանք իր վրա չի եղել։ Ուսեք շատ պարզ է, որ ինքը կարող էր համաձայնել բայց չմասնակցել զորուժով, այդտեղ ձեռնպահ մնալ այդ որոշման կապակցությամբ, չխանգարել, որպեսզի ՀԱՊԿ-ի ուժերը գնան գործուղվեն, բայց ասել, որ մենք որոշ վերապահումներով չենք գալիս, չենք մասնակցում, օրինակ պատերազմում գտնվող երկիր ենք եւ մենք հնարավորություն ունենք
զորաբաժան միավոր ուղարկել այնտեղ։ Տարբեր պատրվակներ կարող եք գտնել չմասնակցելու համար, բայց գնացել է եւ մասնակցել է այդ Պրոֆեսոր Սարգսյանը կարողացավ այնպես անել, որ Սիրիա չմեկնեցին հայ խաղաղապահներ։ Բայց Նիկոլ Փաշինյանի օրոք մեկնեցին։ Այո, բայց Նիկոլ Փաշինյանի օրոք մեկնեցին։ Պարոն Մարգարյան, գանք Հայաստան, Սանրագույն տարի ճանապարհեցինք 2021-ը, ինչպես 2020-ը հայ ժողովրդի համար բավականին ծանր տարիներ են, մեր պատմության ողբերգական էջերում են մնալու։ Դեկտեմբերի 31-ին մի կողմում եռաբլուր, մյուս կողմում հրավառություն, մի կողմում որդիների, զավակների շիրիմներին հարված ծնողներ, մյուս կողմում Նիկոլ Փաշինյան, ով պարում է զինվորների հետ։ Ձեր կարծիքը այս տեսարանների հետ կապված։ Ծավալիորեն դա մեր այսօրվա իրականությունն է, մեկ հասարակություն, որը դեռ չի կարողացել դուրս գալ մեկ տարի առաջ տեղի ունեցած պատերազմի այսպես ասած հետևանքներից, ուղղակի այդ հետևանքը զգացել է իր մաշկի վրա, կորուստ է կրել, մեկ մասը անօթևան են դարձել, մեկ մասը նյութական վնասներ են կրել, մեկ մասը իրենց զավակներին են ձեռքից տվել, իրենց հարազատներին են ձեռքից տվել, իսկ մյուս մասը Կարծես շատ հեշտ է մարսել այդ ամբողջը եւ անտարբերությամբ փորձում է թիկունքում թողնել այս ամեն ինչը մոռացության տալ եւ զբաղվել իր խաղաղ կյանքով։ Եվ այս հակասությունը ցավոք սրտի մեր հասարակության մեջ գոյություն ունի։ Բնականաբար չի կարելի սպասել, որ ասենք բոլորը պիտի շարունակաբար սքան եւ հավերժ մենք շուկի մեջ բնականաբար չենք մնալու։ Բայց այդ հակասությունը որ կա, չափազանց վատ տպավորություն է թողնում մի կողմում այդպիսի սքո արարողություն, այդպես ասած հարգանքի արարողություն, իսկ մյուս կողմից անտարբերություն։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանը կարողանում է իշխանությունը շարունակել, գուցե հենց այդ հակասության պատճառով է, որտեղ այդ իրան հաջողել այդ հակասությունները ստեղծել եւ այդ պարակտման, այդ հակասության արդյունքում ինքը մնալ իշխանության եւ պահել իշխանությունը։ Սա դառը իրողություն է, բայց ցավոք սրտի իրողություն է, որը մենք հույսով ենք, որ կկարողանանք գոնե այս տարվա ընթացքում ի վերջո հաղթահարենք դա։ Պարը ինչ է լսես, ինչպես կմեկնաբանեք պարը զինվորների հետ։ Գիտեք, կարծում եմ հիմնարություն էր եւ տեսարան սարքել, շոկ կազմակերպել է, որ իբր ոչինչ չկա, իբր ամեն ինչ խաղաղ եւ հանգիստ է, բայց շատ պարզ էր, որ դա ստեղծված տեսարան էր ուղղակիորեն իր համար։ Հիշում եք, չէ՞, ուղղակի վարչապետի կայքի վրա կար դիրքերի մեջ խմիչքներով լցված բաժակները։ Աշխարհի որևէ անկյունում դուք նման բակ չեք տեսնի, այսպես ասած, որևէ զորանոցում խմիչքով լցված բաժակներ, դա ինձ ուղղակի չէին արել գոնե կրճատեին, այսինքն այնքան են արդեն լկտիացել այդ նկարը հիմա էլ դեռ վարչապետի կայքի մեջ տեղադրված է։ Շատ պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է այնպիսի տպավորություն ստեղծել, որ ինքը հաղթարել է, որ իբր ամեն ինչ նորմալ է, որ ինքը հանգիստ գնում է, ապարում է զինվորների հետ, իրեն ընդառաջում են, բայց դե ով չգիտի, որ այդ ամբողջը ստեղծված տեսարաններ են ժամանակավոր շոու նկարանելու համար, ցույց տալու համար, որ որևէ բան տեղի չունենում, բայց մեր այսօրվա իրականության մեջ այն է, ինչ որ տեղի ունենում, ասենք Վարդենիսում, Փարաքարում, բոլորս էլ տեսնում ենք վերջին օրերի թիմի ընտրություններից հետո ինչ է տեղի ունենում, ինչպիսի հասարակության մեջ ինչպիսի բախումներ կան։ Դա է մեր իսկական իրողությունը մեր հասարակության մեջ, այն պարակտումը, այդ այդպես ասած զայրույթը, որ գոյություն ունի տարբեր տեղերում իրեն դրսևորում է, ոչ թե այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը փորձում նկարահանումներով մեզ ներկայացնել եւ այդպես տպավորություն ստեղծել։ Բա ինչ է հետեւաբար այդ պատկերը, ինչ է ուզում ցույց տալ Նիկոլ Փաշինյանը։ Կարծում եմ որ ցույց տա, որ ինքը տիրապետում է իրավիճակին, որ ցույց որ հաղթահարել է ամեն ինչ, իբր թե ոչինչ չկա, ամեն ինչը մենք թիկունքում ենք թողել, այն ապագան, որ ինքը խոստանում էր, հեսա արդեն դրված է, զինվորները խաղաղ ապրում են, հանգիստ վայելում ենք, որից խնդիր չունեն իր հետ որևիցե մեկը, բայց չեշտում եմ շատ պարզ է, որ այդ ամբողջը նկարահանված տեսարաններ են եւ չեն ներկայացնում այն իրողությունը, որ այսօր գոյություն ունի մեր հասարակության մեջ։ Ինչ սպասելիքներ, ակնկալիքներ ունենք պարոն Մարգարյան 2022-ից։ Զարթոնքի տարի է լինելու ի վերջո, թե ինչպես մի քանի անգամ ենք նշել, դեպի անդունդը գնացող մեքենայում նստած ենք եւ շարունակվում է ուղղակի մեքենան ընթանալ։ Այսօրվա իրողության եթե մենք դատենք, այո, ձեր վերջի այսպես ասած արձանագրում ավելի ճիշտ է, այսինքն ավտոյի մեջ նստած գնում ենք արագությամբ դեպի անդունդը, բայց այնպես չի, որ դրա կասեցնելու հնարավորություն չկա։ Ես կարծում եմ, որ այդ երթը կկասեցվի ինչ որտեղ, հույսով եմ, որ այս տարվա ընթացքում եւ ոչ շատ երկար ապագայում,
Եվ մենք տեսնենք գուցե ոչ հասարակության մեջ զարթոնքը, բայց այդ հասարակության մեջ զարթոնքը տեղի ունեցավ ինչ որ ուրիշ միջոցով ես կարծում եմ մեր այսպես ասած մեր ժողովրդի էլիտայի մոտ կա խորհուրդությունը որ թույլ չտալ որպեսզի Նիկոլի նման անձնավորություն մի ամբողջ ժողովրդի տանի դեպի կործանում իր այսպես ասած անիմաստ խոստումներով, որոնք բոլորս էլ գիտենք, որովհետեւ տեղ չեն հանգեցնելու եւ որովհետեւ արդյունք չեն տալու։ Ես կարծում եմ, որ 2022 թվականի ընթացքում մենք լուրջ իրադարձությունների ականատես ենք լինելու մեր հասարակության մեջ եւ հուսում եմ, որ 2022 թվականի ավարտին մենք ունենանք Հայաստան, որտեղ վերականգնված կլինի իրական անդորը Նիկոլ Փաշինյանի բացակայությամբ։ Ինչ պետք է անի ընդդիմությունը այս դեպքում։ Դժվարանում եմ ասել։ Արդեն կոնկրետ նախազգուշացումը կա։ Պարզեն մի բան։ Այս իշխանությանը պնդում է շատերը, որ պետք է փողոցով ճանապարհել։ Սահմանադրական ճանապարհը ուղղակի դատապարտված է եւ մենք տեսանք 21 թվականի հունիսի 21-ին։ Փողոցային պայքարի հետ կապված կա այլևս նախազգուշացում, որ ՀԱՊԿ զորքը, եթե պետք լինի, պետք է իրականացնի իր մեխանիզմները եւ թե ինչ կլինի հետագայում արդեն սարսափելի է պատկերացնել։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Իհարկե, ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ի միջամտության, ասենք, եթե նման մի բան Հայաստանում տեղի ունենա, դա Նիկոլ Փաշինյանի փորձն է, որ կատարում է այդպիսով, այդպես ասած, սարսափի մթնոլորտ ստեղծել կամ ինչ-որ ազդակներ ուղարկել, բայց ես դժվար եմ տեսնում, այսինքն նույն այն ինչ բարբերակով որ առաջնորդվեցին Ղազախստանի դեպքում, ասենք ՀԱՊԿ-ի մյուս անդամները կփորձեն նույնը անել անպայմանորեն 100%-ով Հայաստանի դեպքում, եթե նման մի բան Հայաստանում տեղի ունենա։ Հավանաբար ձևաչափերը այլ կլինեն կամ գուցե ընդհանրապես նման միջամտության ականատես չենք։ Դա Նիկոլ Փաշինյանի ստեղծած տպավորությունն է ինչ-որ բան կանխելու համար։ Գիտեք, երկու տարբերակներն էլ կա։ Փողոցային պայքարի հնարավորությունը միշտ էլ կա, բայց դա պայմանավորված է ժողովրդով, այսինքն ժողովրդի պատրաստակամությամբ, եւ ես կարծում եմ նախագահ Քոչարյանն էլ, եթե չեմ սխալվում, եւ Հայաստան Դաշինքն մի քանի անգամ հայտարարել են, որ պետք է հասնենք այն կետին, որ ժողովուրդը պատրաստ լինի դուրս գալու համար։ Ես էլ համոզված եմ, որ այդպես է։ Մենք ունենք փողոց դուրս գալու եւ վերջնականապես Նիկոլին փողոցով դուրս անելու մեկ հնարավորություն միայն։ Եթե այդ մեկ հնարավորությունը կորցրեցինք, անժամանակ ժողովրդին փողոց դուրս բերեցինք եւ չստացվեց, այլևս հնարավորություն չի լինելու Նիկոլին փողոցով որևէ կերպով իշխանությունից հեռացնելու։ Հետաբար պետք է այդ տարբերակը շատ չափավոր զգուշությամբ փորձել օգտագործել ժամանակին եւ վստահանալ, որ արդեն պահ հասունացել է դա անելու համար։ Իսկ դրան զուգահեռ պիտի օգտվել մյուս գործիքներից, համանadrական գործիքներից, որոնք տրամադրված են, այդպես ասած, ընդդիմությանը եւ դրանցից օգտվելով։ Եվ իդեպ ես կարծում եմ դուք շատերը գուցե Հայաստանում նստած չեն նկատում ինչ է տեղի ունենում, բայց եթե երբ որ դրսից եմ նայում, իմ համար զգալի է ինչ-որ փոփոխություններ վերջին շրջանում։ Շատերը ասում են ամեն ինչը, այդպես ասած, հունիսի 20-ից հետո Նիկոլ Փաշինյանի իշխանությունը լեգիտիմացվեց, Նիկոլ Փաշինյանը, այդպես ասած, նստեց իր աթոռին եւ ամրացեց իր դիրքերը։ Բայց իմ համոզմամբ այդպեսին չէ։ Դուք տեսել եք Նիկոլ Փաշինյանին որպեսզի մասնակցի որևէ միջազգային խորհրդաժողովի կամ նախկին համարձակությամբ գնա տարբեր միջազգային այցերի, գոնե Սփյուռքում, ասենք, դրսում որևէ համայնքային հանդիպումների մասնակցի։ Բացառված է, այսինքն թեև հունիսի 20-ից հետո այդ ընտրությունները տեղի ունեցան, նման բան տեղի չի ունեցել։ Ընդհանրապես ինքը միջազգային այցերի չի գնում եմ, եթե շատ իսկապես իր ներկայությունը անհրաժեշտություն է։ Ընդհանրապես նախագահ Սարգսյանին է Արմեն Սարգսյանն է գնում իր փոխարեն միջազգային խորհրդաժողովների մասնակցում։ Սա ցույց է տալիս, որ թեև ինքը փորձում է այդպիսի տպավորություն ստեղծել, որ լեգիտիմություն ունի, բայց միջազգային առումով ինքն էլ գիտի, որ այդ լեգիտիմությունը, այդ կշիռը հիմա չունի։ Հետևաբար եւ այդ բանը պակսել, այսինքն վարկանիշը ինչ որ ներսում մենք տեսնում ենք կամաց գնալով պակսում է եւ ես վստահ եմ, թե այսօր նման ընտրությունների հունիսի 20-ին տեղի ունենային նույն քանակով ձայներ չէր կարողանալու հավաքել Նիկոլ Փաշինյանը, նույնը նաեւ տեղի ունենում, ասենք, միջազգային ասպարեզում, նույնը այսպես գոյություն ունի Սփյուռքում եւ ես կարծում եմ սա նաեւ մի տեսակ նաեւ ընդդիմության աշխատանքի արդյունքն է, այսինքն այնպեսին չէ, որ որևէ աշխատանք չի կատարվել եւ սա այն փողոցային պահին սпасելու զուգահեռ այն աշխատանքն է, որ կատարվում է եւ ես կարծում եմ արդյունավետ է եղել մինչեւ հիմա։ Միջազգային առումով Նիկոլին, այսպես ասած, վարկանիշը իջեցնել, հատկապես այս վերջին դեպքից հետո մի քանի օրվա ընթացքում լուրջ կերպով իջել է իր վարկանիշը միջազգային առումով, ու նաեւ դրան զուգահեռ ներքին այդպես գործընթացներ տանել հասնել այնտեղ, որ տեղի ունենա ժողովրդային ընդվզում, իսկ այդ երկուսը միացնելով հասնել Հայաստանում ցանկալի իշխանապողության։ Շնորհակալ եմ, պարոն Մարգարյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ես եմ շնորհակալ։